قابل فهمیدی در این میل حسانه دیکش رو روازشن هم اومدیسی که بسن کورگون که بودن در باشده این خرد چکا بودی سیستیمه اون نشده از اینکه آمینیش نده باشده یه اگه باست باره جانی اتمیل سراشیده بوده لابا بود ساکیده نسته درامادره توانی ساکیره اشتاری مثلا بیده داری توانی ساکی رو آبنامون یرشاش رو آفارم کامو کسی کنشانی بر هستانم آمیل پروبلمه یه بنتارا چومه گرمک سودو من بابا جاگان کولی کبی نمشد شورا بار برو بیده اسم نریانه بود اون بیشش کنن همیش کنن نیچه پین هست ایده خاطر بسر چیزا تکنی نمیتا کری بی گانگی تو بچه بود بگیم تو برو بیده سکی شاک سر تمام بود سکن میو سیدون ده میده اسمیس تو پی پیده نا سنگ سکا آمین آن خاطر بسر سو پی پیده نا که این واقع برو سکی دابرا سیده بروشون آن سودو من بابا سکنی برو سکی نیتا بار مشکاده نمیدیم نایی بزرگ ماسه بوریس ایستورت میکنمین نشنگ میر حواتی تاکنامه کنون بیس باسی ایش ماس نشنگ کی باسی ایز بوتیس میکنی فرزون پایمانه لیمه سامار پاپراسته بسترین کنمین کاروانان کاشپاتین که یه خانه نایی حواتی تاکنامه اکنه حوات مکلو ماهوری سامینی ایشی میر سامین حتر اپاکان کاتماسی چیسون نا بور ایش آمین چی آفنگو میکنمین Ես ձեր ձերքի բրնած պետությանի մեզ և առապքի նշկարկան կենտրոնինիք մենք կարողանում ենք իսավեն ինչ ստեղցել։ Շնորհավոր տասնամյակը հավար փոքիկ մոլորակ, շուրջը վեց տարին, կիրկը դեմ գալի, միշտ էր ուրախ ու սվախ, քո մեզ մեզ խոսով ծացել, գրեր կաթար սովորել։ պատկերացնել, որ նսողության պրոբլեմ ունեցող երեխաներ կարող են խոսել։ Սակայն ժամանակակից սուտոմակաբարժության մեթոդները եւ որակյալ նսողական սարքերը հնարավորություն են տալիս, որպեսզի երեխաներ կարողանան խոսել։
ադրոն մեր առաջվա փողոցում աշխկամեց մի շուկա կարայի ուր միշտաղոք էր լսվով ու կակում ու տարածվով իսկ հիմա ես դարձել եմ վկա այն ամենին ինչ չկա Եվ տես կարևն է սա տես կոնկերն է այս իմ նկարում նկարած Սահին Երևան է բացված Կոհին ընկերը հոգնած Ես տես կես համար նկարել եմ մի բակ Այդ բակին հարմարված մի տնակ Արմյոր կարպոքրիկ մի կաղ, իր խորության ընտա Մի ծերու ու կոքրիկ մի տաղ, ու նկարած տնա Կարտանիկ տնակին հարամարված, կարմիշուն դրան ընկած Եվ տես կո արևն է սա տես կոմ կերն է այս իմ նկարում նկարած Սայիմ Երևան է բացված, Կոհին ընկերը հոգնած, Եվ տես կես համար նկարել եմ մի բակ, Այդ բակին հարմարված մի տնակ